Արտադրամաս կարելի է մտնել սանիտարական արգելքը հաղթահարելուց հետո միայն, կատարյալ մաքրությունն այստեղ առաջնահերթ է։ Ես հիմա նայում եմ Պանրի Սուլուբունու Պանրի pH-ը։ Մենք պատրաստելու ենք Սուլուբունի ձողեր 150 գրամ անոթ։ Մասնագիտությամբ տնտեսագետ Միասնիկ Գրիգորյանը Պանրի արտադրությամբ սկսեց զբաղվել 2006 թվականից, թողեց դասախոսական աշխատանքն ու վերադարձավ ծննդավայր ծղուկ։ Տեղի ալպիական մարգագետինների շնորհիվ հարևան Սառնակունքը խորհրդային տարիներին հայտնի էր շվեյցարական պանրի արտադրությամբ, որոշեց նոր շունչ տալ Սիսիանի պանրագործության ավանդույթին։ Ամենասկզբից ես սկսել եմ այծի պանրի արտադրությունը, բայց այծի պանիրը խնդիր ուներ կաթի, որովհետև ֆերման վերացավ։ Հետո մոցարելան էր։ Աշխարհում ամենաշատ վաճառքն ունեցող այս պանիրը տեղական շուկայում այդ ժամանակ անհայտ էր, ասում է Միասնիկ Գրիգորյանը։ Ճիշտ մարկետինգի շնորհիվ հիմա արդեն պահանջարկ ունեն ոչ միայն ավանդական Սուլուգունին կամ ամբերը, նաև կաթի երկրորդ վերամշակումից ստացվող ռիկոտան։ Պանրի ստացված սիճուկի տալիս ենք համապատասխան ջերմություն, ու ինքը սկսում է կամաց-կամաց անջատվել։ Ռիկոտան անջատվում է։ Այս տարի կթողարկենք երկու տեսակի նոր արտադրանք՝ իմիրիտական պանիրը վրացական և բուրատո պանիրը իտալական։ 11 պանրատեսակներից բացի սպառողին առաջարկում են նաև քամած մածուն, կաթի սեր, յուղ ու կարակ։ Նոր հոսքագծի տեղադրումից հետո շուկա կհանվի նաև Բորիսովկայի պաստերիզացված կաթը։ Նորագույն տեխնոլոգիաներ ու սարքավորումներ, շենքային ժամանակակից պայմաններ, որակյալ արտադրանք, այս ամենը տարիների անդուլ աշխատանքի շնորհիվ է։ Օրվա ռեժիմ գոյություն չունի, անդադ պետք է մտածես, ինչ անես, որ շուկան քեզ կարողանա վճարել, ինչ անես, որ դու օգուտ ստանաս շուկայից և կարողանաս քո բիզնեսը զարգացնել։ 15 աշխատող ունեցող և օրական 2 տոննա կաթ վերամշակող Բորիսովկա ընկերությունը նպատակ ունի առաջիկայում ավելացնել արտադրական ծավալները, անարատ արտադրանքով իր տեղը գտնել նաև արտաքին շուկայում։ Աննա Ավետիսյան, Անդրանիկ Հարությունյան, Լուրեր։